Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America։ Ինչն էր հիմնական պատճառը, որ դուք թողեցիք Հայաստանը այդ ժամանակ եւ եկաք։ Ես դուրս գալուց առաջ ծախեցի տունս Երևանի այն բանի համար, որ հետ չնայեմ։ Արեցի այն ամենը, ինչի համար որ եկա։ Հիմա նույնիսկ որ հիշում եմ, աչքերս լցվում են։ Ինչ կմաղթեք հային ու Հայաստանին։ Հերիքա, ինչքան դաստավինք։ Անընդհատ դաս ենք տալիս։ Մի քիչ էլ սովորեմ։ Ողջույն։ Մենք գտնվում ենք Օվկիանոսի ծայրին կողմ։ Ամերիկյան իրականությունում հայտնված մեր շատ հայրենակիցներ շարունակում են ապրել ու արարել Հայաստանի համար։ Նրանց օրը սկսվում է նորություններով, թե ինչպես է ավարտվել օրը հայրենիքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրելով նրանց ոգեշնչման աղբյուրը միևնույնն է, շարունակում է մնալ Հայաստանը։ Առաջին ալիք Ամերիկան սկսում է նոր նախագիծ Օվկիանոսի ծայրին կողմ։ Մենք հանդիպելու ենք սիրված եւ հայտնի մեր հայրենակիցներին եւ միասին փորձենք բացահայտել, թե ինչպիսին է հայի կյանքը Ամերիկայում։ Իմանալու ենք նահանգներում ապրելու դժվարությունների եւ իհարկե հնարավորությունների մասին։ Մեր հաղորդման առաջին հյուրը թատրոնի եւ կինոյի սիրված դերասան Ալեքսանդր Խաչատրյանն է։ Բարի գալուստ եւ շնորհակալ ենք։ Ձեզ բարի գալուստ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք այս զրույցի հրավերը։ Եվ հուսանք, որ կկիսվեք նաև ձեր փորձով ու տպավորություններով, թե ինչպիսին էր Միացյալ Նահանգները տարիներ առաջ, երբ առաջին անգամ ոտք դրեցիք այստեղ։ Դժվար հարց եք տալիս, շատ բարդ էր, երբ առաջին անգամ եկա, այսինքն ես այստեղ հիմնական գալուց առաջ մի երկու անգամ տուրիստ է եկել նահանգներ եւ այդքան անսպասելի չէր, բայց անսպասելի էր արդեն ոչ տուրիստի կարգավիճակը, շատ տարբեր կարգավիճակներ, երբ որ դու գալիս ես արդեն մշտական ապրելու եւ երբ որ դու տուրիստ ես, շատ անսպասելի, գիտեք, հոգեբանական շատ խնդիրներ պիտի հաղթահարեիր, որ կարողանայիր ինտեգրվել այս սիստեմի մեջ, այս մտածելակերպի մեջ, այս մարդկանց հոգեբանության մեջ եւ չեմ ասում դառնայիր մի մասը իրենց, բայց ուղղակի որպես օտար մարմին դուրս չընգնեիր այս հոգեբարոյական վիճակից։ Ժամանակ անցել է, խնդիրները հաղթահարված են, հիմա կապը երկու երկրների հետ շատ սահուն է, Հայաստանում եք լինում, Ամերիկայում եք լինում, բայց սկիզբը այդպեսին չէր եւ տարիներ շարունակ դուք չեք կարողացել Հայաստան վերադառնալ։ Ինչով եք զբաղվում այդ շրջանում։ Այդ շրջանում փորձում եի կայանալ ստեղ։ Ես ունեի երկու երեխա, որոնց պետք էր կրթություն տալ, ապահովել ամեն ինչով, աշխատում էի, աշխատում էի, ինձ համար օտար մասնագիտությամբ, բայց ուրիշ ելք չունեի, պետք է աշխատեի եւ աշխատում էի, ոսկերչական բիզնեսում եւ առաջին հնարավորության դեպքում, երբ որ արդեն ստացա այն փաստաթղթերը, որոնք կարող թույլ էին տալիս ինձ մեկնել Հայաստան, Հայաստան 6 տարի անց։ Պարոն Խաչատրյան, ոսկերչությունը շատ կարևոր դեր է խաղացել ձեր գործունեության ընթացքում, բայց միևնույն ժամանակ բեկումը կարծես եղել է
այն պահին, երբ մի օր աշխատանքից տուն գնալու ժամանակ, թե ընդ միջմանը դիմացի Մայթին նկարահանումներ են լինում։ Այդ հա։ Ինչ շատ, ինչ էմոցիոնալ, հուզական, ինչ տեղի ունեցավ ձեզ մոտ այդ պահին։ Շատ ծանր զգացողություն էր, որովհետև իմ գործատեղը Բրադվեյի վրա էր Դաունթաունում։ Դա կենտրոնական փողոցներից մեկն է Դաունթաունը, եւ երբ որ դուրս եկա, դեմ մթով մտնում, մթով դուրս էին գալիս, որ դուրս եկա, դիմացի Մայթին ձիգերը վառվում էին, լույսերը վառվում էին, եւ տեսարան էին նկարում չոր ֆիլմի։ Դուրս եկա, կանգնեցի, հա, կանգնեցի, Մայթի պարապետը կար, խողովակներով Մայթը առանձնացված էր փողոցից, կանգնել է այդ խողովակը բռնած ու նայում էի դիմացի Մայթին, որտեղ իմ աշխարհն էր, բայց այնքան հեռու ու անհասանելի էր, ուղղակի փողոցը պետք է անցներ իր ընդամենը, ոնց կոկորդը սեղմվել էր, երևի մի 3 տարի անց էր արդեն, 3 տարի էր, որ ընդեղ էի, Ամերիկայում էի, և չգիտեմ ինչքան կանգնեցի, չգիտեմ, նայում էի մարդկանց այդ լուսավորողները, խլապուշկա խփողը, բոլորը ծանոթ դեմքեր էին, ծանոթ մարդիկ էին, ինձ թվում էր նույն հայ ֆիլմի կամ մեր հերոստատեսության ժողովուրդն են, ու զգում էի, որ խեղդվում եմ արդեն, հետո հիմա նույնիսկ որ հիշում եմ, աչքերս լցվում են, բայց անցավ, ճիշտ է, դրանից հետո ինչ-որ ֆիլմերում ամերիկյան նկարվեցի, փոքր դերեր, փոքր էպիզոդներ, բաներ, բայց դա չէր հանգստացնում, չէր բավարարում երևի թե, մանավանդ որ ինչ էլ անում ես, օտարի համար ես անում, քոնը չի։ Պաճառները իրականում շատ տարբեր են լինում, այդ ամերիկյան երազանքը տարբեր ճանապարհներով ու պաճառներով կանչում է շատերին այստեղ։ Ձեր դեպքում ի՞նչն էր հիմնական պատճառը, որ դուք թողեցիք Հայաստանը այդ ժամանակ եւ եկաք։ Հիմնական պատճառը երևի երեխաներին կրթություն տալն էր, երևի, կարծում եմ, որովհետեւ ես գիտեի, որ իմ մասնագիտությունը այդտեղ շատ ծանր է լինելու, շատ դժվար է լինելու, որովհետեւ իմ մասնագիտությունը կապված էր լեզվի հետ, իսկ ես լեզուն լավ չգիտեի, ոչ չգիտեի, և զերոից, այդ տարիքում արդեն զերոից սկսել լեզու, և հետո ստեղ շատ դժվար է մտնել այդ ասպարեզ, որովհետև այդ ասպարեզը շատ փակ ասպարեզ է, ես չգիտեմ, երևի Հայաստանում էլ այդքան բաց չի, բայց ատենց չի, ոնց որ այդքան մեծ չի, այդքան մեծը մեծի հարցը չի, ուղղակի այստեղ հետո մեծ փողերի հետ է կապված այդ ասպարեզը, դրա համար շատ դժվար է մտնելը, օտար մարդու համար հատկապես դժվար է, և սկսեցի ներկայացումներ անել այստեղ, քանի ներկայացում արեցի, 4-5 ներկայացում երևի, որ ինչ-որ ձևով այն վակումը, որ մեջ կա, որ ինչ-որ ձևով այդ վակումը լցնես, բայց մեկ է, չի օգնում։ Հայաստանում թե թատրոնում, թե կինոյում պահանջված դերասան էիք այն ժամանակ, երբ տեղափոխվեցիք ու միանգամից նոր դեր, նոր պատասխանատվություն, դարձաք ոսկերիչ։ Երբ ավարտվեց ձեր կյանքի այդ կերպարի էտապը, երբ ասացին վերջ, նկարահանված է, փոխում ենք կերպարը։ Այն ժամանակ, երբ որ եկա Հայաստան, չէ, ես արդեն առաջի անգամ գալուց հետո գրեթե ամեն տարի գալիս էի Հայաստան, և պատճառ էի փնտրում, ուզում էի գտնել մի բան, որը ինձ կկապի Հայաստանից, ու ես պատճառ կունենամ ամեն տարի Հայաստան գնալու, և գտա այդ հող առա, այգի հիմնեցի բան, բայց մեկա այդ նկարված է բառը եղավ այն ժամանակ, երբ որ եկա Հայաստան,
նկարվելու ինձ հրավիրեցին նկարվելու այդ սերիալում եւ ես շատ շնորհակալ եմ դրա համար ու ես եկավ ու սկսեցի նկարվել այդ սերիալում դրանից հետո փոխվեց այսինքն ես մի տարի էլ երևի պահեցի ոսկերչական բիզնեսը բայց հետո արդեն շատ էի Հայաստանում ու անիմաստ էր այդ բիզնեսը ես երևի տարվա մեջ երկու ամիս էի նահանգներում մնացած ամբողջ ժամանակ Հայաստանում էի տարիներ շարունակ եւ անիմաստ էր այդ բիզնես պահելը սենց հետո սկսեցին մյուս սերիալները մյուս եւ այդպես կապը վերականգնվեց Գիտեք ինչ կապի հարցը չի մենակ երբ որ ես դուրս եկա Հայաստանից թատրոնը փլուզվեց կինոն փլուզվեց ամեն ինչ քանդվեց եւ ոչ մի հեռանկարային բան չկար դա էր երևի նաեւ պատճառներից մեկը որ դուրս եկա երկրից մտածում էի որ իսկ երբ վերադարձակ Վերադարձավ այն նույն սիրված, պահանջված Ալեքսանդր Խաչատրյան դերասանը, թե այս դեպքում դուք էլ էիք փոխվել։ Ու ինչներ տարբերությունը։ Երևի ես էլ էի փոխվել, որովհետև հաստատ փոխվել էի, որովհետև այդ մոտավորապես 7-8 տարին ոչինչ չանելու, այսինքն մասնագիտության առումով ոչինչ չանելու, դեստեղ բեմադրությունները բանը դրանք կարող են չհաշվել, որովհետև տարին 1-2 տարին 1 մի ներկայացում դա ու ընդվորում խաղում ես մի 4 անգամ լավագույն դեպքում դրանք հարց չեն լուծում ես էլ էի փոխվել իհարկե ես զգում եմ որ փոխվել եմ ես զգում եի որ մեջս բավական շատ բան ա կուտակվել որ ուզում եմ դուրս տամ այդ ամեն ինչը դարձ դեպի մասնագիտություն դեպի հայրենիք Սենց, չնայած հայրենիքի հետ կապը ես երբեք չեմ կտրել, նույնիսկ այն 6 տարին, 7 տարին, որ ստեղ եմ եղել առանց Հայաստան գնալու, երբեք չեմ կտրել կապը հայրենիքի հետ, ես մեկն ասեց, արդեն 7-8 ամիս անց, ասեց, եթե ուշքու միտքը տնդեղեր, գալատ ինչ էր, բայց դե իրանք չգիտեին, որ այդ փլուզվելը մեծ ազդեցություն թողած էլ այն ամենայնիվ կինոն փակվեց թատրոնը անհասկանալի վիճակում էր թատրոնը ու զգում էր որ ոչ մեկին պետք չի այդ թատրոնը ոչ մեկին հետաքրքիր չի հիմա որտեվ շատ ուրիշ խնդիրներ կային մեջտեղում ամեն ինչ կարծես թե այդ ժամանակ փլուզվեց եւ թատրոնն ու կինոն միակ ոլորտները չէին եւ յուրաքանչյուրը իր հերթին փորձեց գտնել իր կղզյակը գոյատևման այնուամենայնիվ հիմա երբ հետ եք նայում կա ափսոսանքի զգացողություն։ Չէ։ Ես չեմ ափսոսում ոչ մի բանի համար, որովհետև ես արեցի այն ամենը, ինչի համար որ եկա ու արեցի այն ամենը, ինչ որ կարայի անել իմ հայրենիքի համար, ու միշտ հիմա էլ կարծում եմ անում եմ եւ հուսով եմ կշարունակեմ։ Հողատ տարածքն ու այգին, որը որ արդեն հետո ձեռք բերեցիք, նաև խնամում եք։ Չէ, խնամում էի միջև անցյալ տարի։ Անցյալ տարի վաճառեցի։ Որտեվ ֆիլմի վրա պարտքեր ունեի։ Պարտքերս փակելու համար վաճառեցի։ Բայց ամեն ինչ արժևում է։ Ամեն ինչ արժևում է։ Նոր այգի կգնեք։ Նոր, չէ, ես այգի չէի գնալ, ես ուղղակի տարածք էի գնել եւ այգին ինքս էի դրել։ Հիմա էլ գնել եմ տարածք եւ կդնեմ։ Ճիշտ ավելի փոքր։ Շատ օրինակելի է իրականում ձեր անցած ճանապարհը մեր այն հայրենակիցների համար, ովքեր ապրում են Հայաստանից հեռու, որովհետեւ այս ընթացքում ոչ միայն չեք կորցրել կապը հայրենիքի հետ, այլ նաեւ շարունակել եք աշխատել ու արարել հայրենիքի համար։ Ինչպես ստացվեց ձեզ մոտ չխռովել հայրենիքից, չնեղանալ հայրենիքից ու այս փորձությունները ընդունել ոչ թե որպես հարված, այլ մարտահրավեր։ Գիտեք, եղավ այնպես, որ
երբ որ ես տուրիստ էի այստեղ մի ճաշկերույթի ժամանակ ինձ ծանոթացրեցին մի երկու-երեք հոգու հետ, որոնք սկսեցին փնովել մեր տամոժնյան, մեր իշխանությունները, բաները, ու ես այդ մարդկանց ասացի, որ չինովնիկը դեռ հայրենիք չի, չինովնիկից դու կարող ես վիրավորվել, կարող ես ինչ-որ անձից վիրավորվել, բայց հայրենիքից այդ ինչի ես վիրավորվում, հայրենիքից չպտի վիրավորվես, ես այդ մարդիկ եկան Հայաստան ու ինձ զանգեցին, ես ապշած էի, որ ասին հիշում ես այդ խոսակցությունը, ես այդ ժամանակ նոր անդրադարձա, որ ես փոխեցի այդ մարդկանց, մարդիկ քանի անգամ գնացին եկան Հայաստան և հիացած էին, երբեք չէին եղել Հայաստանում, ես դուրս գալուց առաջ ծախեցի տունս Երևանի այն բանի համար, որ հետ չնայեմ, բայց պարզվեց, որ դա չի, որ դու հետ ես նայելու, քո ամբողջ անցած կյանքն է, որ քեզ ստիպում է հետ նայես ու քո կարոտն ու կենսագրությունն է, որ դու հետ ես նայելու։ Դուք եկաք, որպեսզի երեխաները ստանան կրթություն, բայց այստեղ ապրելով, կրթություն ստանալով, միևնույնը ձեր աղջիկը վերադարձավ Հայաստան, Երևան։ Փոքր աղջիկը վերադարձավ Հայաստան։ Դա ձեր օրինակին հետևելն էր, ձեր սերմանած սերն էր առ հայրենիք, թե դուք այդ ուղղությամբ ոչինչ չեք արել, դա ուղղակի գենետիկ կոդ է։ Չգիտեք, ես համենայն դեպս ես ջանք չեմ դրել նրան, որ իրանք հայրենասեր լինեն, երկուսն էլ, ես ուղղակի մենք ապրել ենք այնպես, ոնց որ ապրել ենք, և երբ որ փոքր աղջիկը ստեղ ավարտեց ինստիտուտը, հետո ես Երևանում այդ ժամանակ նկարահանվում էի, զանգեց ինձ Երևան, ասեց, պապ, ես կարամ գամ Հայաստանի մաստերսը իմ մասնագիտության մեջ, ինքը ավարտեց կերպարվեստ և օրիգինալ գրող, երկու մեյջորով ավարտեց, ստեղ լավ աշխատանք ուներ, աշխատում էր ստեղ լավ, ու մի օր եկավ, ասեց, պապ, ես ստեղ չեմ կարա ապրեմ, ես ուզում եմ գնամ Հայաստան, ընդեղ ապրեմ, ասում պարտես, քո հայրենիքն է, ես դեմ չեմ, եթե ուզում ես գնամ։ Օվկիանոսից այն կողմ փորձում ենք նաև վերականգնել հայի գենետիկ կոդը ձեր և մեր մյուս հայրենակիցների օրինակներով, և որքան էլ գուցե և անտեսանելի նմանություններով բոլորս կապված ենք ամբողջ աշխարհում իրար, փորձում ենք նաև գտնել տարբերությունները, որոնք են Հայաստանի հայի և Ամերիկայի սփյուռքի հայության տարբերությունները։ Գիտեք, սփյուռքի կա երկու տեսակ սփյուռք, այն սփյուռքը, որը եղել է Հայաստանում, որը Հայաստանից է եկել, և կա այն սփյուռքը, որը երբեք չի եղել Հայաստանում։ Նոր սերնդը։ Չէ, նոր սերնդի մասին չի խոսքը, խոսքը ցեղասպանության վերապրածների, միջին արևելքից եկածների մասն է, որ շատ քչերն են, քիչ կան, որ չեն եղել Հայաստանում, բայց կան, և դրանք տարբեր են։ Գիտեք, հետաքրքիր բան է կատարվում, որ այն օրինակ պարսկահայերը, որոնք եկան Հայաստանում մի քանի տարի ապրեցին, չէ, ներգաղ տեղավ, հատկապես իրանը հայերը եկան Հայաստան, մի քանի տարի ապրեցին, ով 10 տարի, ով 15 տարի, ով 2-3 տարի, ու վերադարձան, եկան, դուրս եկան Ամերիկա եկան, հիմա ստեղ իրանք տարբեր են, իրանք տարբեր են, բոլոր նրանք, ովքեր Հայաստանով են անցել, լրիվ տարբեր են, տարբեր սփյուռքա, տարբեր մտածելակերպա, տարբեր աշխարհայացքա և տարբեր վերաբերմունքա հայրենիքի նկատմամբ։ Ընդհանրապես բոլոր այն սփյուռքահայերը, ովքեր որ չեն եղել Հայաստանում, տարբեր են նրանցից, ովքեր եղել են Հայաստանում։ Չգիտեմ, Հայաստանը ինչ-որ դրոշմ է դնում երևի, հատկապես եթե ապրում են, իսկ ել չեմ ասում են մարդկանց մասին, ովքեր իրենց պատանեկությունն են անցկացրել Հայաստանում, ուսանողական տարիներն են անցկացրել Հայաստանում, լրիվ ուրիշ տեսակ են, ուրիշ են, չգիտեմ, չեմ կարող բացատրել ինչն է տարբերությունը, բայց տարբեր են, շատ տարբեր են։
Գնանք ձեր երիտասարդություն եւ հիշենք մի ֆիլմ, որը մեծ ազդեցություն է ունեցել ձեր վրա։ Ու գուցե հենց այդ ֆիլմն էլ մոտիվացրել է։ Միքելանջելոյի մասին պատմող ֆիլմը, որից ոգեշնչվել եք։ Ես սովակի։ Ո՞ն է հիմա ձեր մոտիվացիան։ Չի դեմ այդ ֆիլմը, ուղղակի ես 18 տարեկան էի այդ օրը լրանում, չեմ հիշում 18-19 տարեկան էի դառնում այդ օրը եւ հանձրևոտ օր էր։ Ուղղակի հանձրևից նենակ էի անձրևից փախնելու համար մտա այդ ֆիլմը նայեցի Միքելանջելոն եւ շատ ազդեց վրաս, որ տենց արդեն դե չեմ ուզում համատելու բան չկա, ոչ մի եզր չկա, բայց ուղղակի շատ ազդեց վրաս ու ինձ ստիպեց մտածել, որ եկա մարդ ես արդեն դառել ու ոչինչ դպրոցը նույնիսկ չես ավարտել։ Ուտենց սկսեցի աշխատել նախ դպրոցը ավարտելու վրա, դպրոցը ավարտեցի էքստերն, 26-27 քննություն տալով, հետո հենց այդ տարի բացվեց Սունդուկյան թատրոնի ստուդիան եւ քննությունները շատ վաղ էին սկսում, այն առումով, որ կհասցնեիր հետո ուրիշ որևէ ինստիտուտ տալու, բայց ուղղակի ես փողոց տանցա, Մայակովսկու դպրոցում էր էքստերն քննությունները, դե փողոց տանցա ուղղակի ու գործերս տվեցի Սունդուկյան թատրոն։ Այդ ֆիլմն էր պատճառը, որ բժիշկ կամ լրագրող չդարձակ, ինչպես եւ որոշել եք։ Չէ, այդ ֆիլմը չէր պատճառը, բայց ուղղակի այդ ընթացքում ինձ Օրեխպրոս տղան ինչ-որ թատրական խմբակում էր խաղում, կպավ թե դերակատար չունենք դեր, ես անգործ թափառում էի, կպավ թե թատրական խմբակում դերակատարի պակաս ունենք, տպագրիչների ակումբն էր, դեր գնացի Սևազգեստ Այրին, կարծեմ տենց էր այդ պիեսը, Արամ Աշոտ Պապայանի պիեսն էր, ոսկով ինձ պրոցեսը հետաքրքրեց, այդ դեր պատրաստելու բանը, դա էր, ու ուղղակի փորձեմ, եթե չեղավ, թատրոն չեղավ, գրամ բան, ժուրնալիստիկայի կտամ, մեծ ստացվեց լենց, որ ստացվեց, ես ընդունվեցի Սունդուկյան թատրոնի ստուդիան եւ առաջի շրջանավարտը, եւ ասեմ, որ բախտը շատ բերեց, այն առումով, որ դասախոսական առաջի ստուդիան էր եւ ընտիր դասախոսներ ունեինք, նախ կուրսի ղեկավարը Վարդան Աջեմյանն էր, Վարդան Աջեմյանի ասիստենտը Մայր Մկրտչյանն էր եւ Լևոն Ներսեսյանն էր դասախոս, թատրոնի պատմությունը, արվեստի պատմություն տալիս, Երանելի ժամանակներ։ Հա, շատ, շատ։ Եվ Երանելի դասախոսական կազմ ու ես այդ առումով երևի թե ես երջանիկ եմ, շատ, իմ դասախոսներով, եւ մենք դասեր անցկացնում էինք թատրոնում, մի քանի ամիս հետո սկսեցինք դուրս գալ մասսայական տեսարաններ ներկայացումների մեջ, այսինքն տենց է թատրոնում, ամեն ինչ է եղավ այդ թատրոնում։ Մայր թատրոնում, հա։ Ճանապարհը անցակ բավականին բարդ ու դժվարին, բայց եթե կրկին համեմատական հայացքով նայենք, հա, Հայաստանում ապրող հայ հանդիսատեսի եւ օվկիանոսից այս կողմ ապրող հանդիսատեսի, արդյոք նույնքան խստապահանջ է հայ հանդիսատեսը, նույն կերպ է ընկալում արվեստն ու մշակույթը եւ նույնքան հայապահպան է։ Չէ, գիտեք, տարբեր է հանդիսատեսը, եթե խոսենք հանդիսատեսի մասին, հանդիսատեսը շատ տարբեր է։ Հայաստանի հանդիսատեսը, գիտեք, Հայաստանում թատրոն գնալու մշակույթ կար արդեն, եթե մի քիչ ուշ փլուզվեր այդ ամեն ինչը, չնայած կար արդեն, մարդիկ հատուկ գնում էին թատրոն, պատրաստվում էին թատրոնի, որ գնան թատրոն, եւ արդեն մշակույթ էր ձևավորվել թատրոն գնալու, ներկայացում նայելու,
նոր ներկայացում նայելու, հետա մարդը գիտակցում ինչ ներկայացում, որ մեկը գնանք։ Եվ իհարկե թատրոն գնալու մշակույթը նաև կրթում էր նաև հանդիսատեսին։ Սփյուռքում ցավոք չկար, այդ նախ պրոֆեսիոնալ թատրոններ չկային, բոլոր թատրոնները սիրողական խմբեր էին, ասենք Լիբանանի ամենամեծ գաղութը Լիբանանում էր այդ ժամանակ, ընդեղ էլ թատրոնը սիրողական մակարդակի վեր, բոլորը սիրողներ էին, պրոֆեսիոնալ մարդիկ շատ քիչ էին կամ գրեթե չկային, եւ գիտեք ինչ էր, առիթից առիթ էր թատրոնը, չկար խաբան, ռեպերտուարային թատրոն չկար, չկար թատրոն, որը շաբաթը 7 օր կամ 6 օր խաղում են ամեն օր տարբեր ներկայացումներ։ Եվ դա էլ ձևավորում է հանդիսատես կամ նրա բացակայությունը։ Իհարկե, նա ոչ միայն ձևավորում է, դա ուղղակի դաստիարակում է մարդկանց որպես հանդիսատես։ Պատանեկություն, ուսանողական տարիներ եւ վերջապես սեր։ Ձեր կնոջ հետ առաջին անգամ հանդիպել եք Հանրային հեռուստաընկերության հաղորդումներից մեկի շրջանակում։ Ի սկզբանե սերն է, սերը սկզբանը այդտենց է հաղորդաշարը, հա, սերն է սկզբանը եւ դա Միջնադարյան պոեզիայի ուղակի երեկո էր, լայվ, այդ ժամանակ տեսագրել չկար, եւ կարծում ենք բանաստեղծություններ սիրո մասին, եւ առաջի հանդիպումը բավականին շոտ էր, հետո թատրոնում, ինքը սովորում էր ինստիտուտում, Վարդան Նիկիչի կուրսում, Վարդան Աջմյանի կուրսում, ինստիտուտի, մենք ստուդիայում, ես ստուդիայում, և իրանք էլ էին ինչ-որ ներկայացումներում, երբ որ շատ մեծ մասսայական տեսարաններ էին, իրանք էլ էին գալիս մասնակցում, և այդտեղ արդեն ավելի սերտ սկսեցինք կապվել եւ ստացվեց, որ սիրարվեցինք ու ամուսնացանք։ Ձեր կինը մասնագիտությամբ դերասանուհի է, բայց իր կյանքի համար ընտրեց շատ կարևոր մի դեր, դարձավ ձեր կինը։ Ու կարծես չխաղաց։ Չեմ ասի, որ իմ կինը դառնալը իրեն խանգարեց բեմական կյանքում, որովհետեւ նա խաղաց շատ դերեր։ Սունդուկյան թատրոնում շատ և խաղում էր հիմնականում Աջեմյանի կուրսները, Աջեմյանը բերեց իրան թատրոն, ինքը ուզում էր գնալ Լեննական, բայց Աջեմյանը ծնող կանչեց և բերեց Սունդուկյան թատրոն, շատ լավ դերեր խաղաց և շատ լավ խաղաց, ասեմ, և ուղղակի բոլոր Մետաքսիայի դերերը, որոնք Մետաքսիան արդեն մեծ էր, խաղաց ինքը, և հետո արդեն, դե ինքը առաջատար դերասանուհիներից մեկն էր Սունդուկյան թատրոնի։ Չէ, նկատի ունեի իր կյանքի լավագույն ու կարևոր դերերից մեկը։ Դե արդեն… Դառնալ ձեր թիկունքը։ Հա, դառնալ իմ թիկունքը ամեն առումով, և երեխաների մայրը։ Իրականում մեր ժամանակներում մեզ երիտասարդներից շատ պետք են օրինակներ, ընտանեկան մոդելի օրինակներ, որոնք որ երկար տարիներ միասին անցել են հեշտ ու դժվար ճանապարհներ, որն է ձեր միասնության հավերժական սիրո այդ բանալին։ Գիտեք, բանալի չկա, չգիտեմ, այնպես չի, որ մի բանալի կա, որով բացվում է դռները։ Չէ, ուղղակի պիտի շատ սիրես, պիտի հանդուրժող լինես, պիտի ներողամիտ լինես, և հարգես դիմացինիդ, կարծում եմ։ Դժվարությունները ձեր ընտանիքում շատ են եղել, սկսած հայրենիքից հեռանալը, փորձությունները Միացյալ Նահանգներում, թե ամերիկյան երազանքը բարդ տրվող, բայց միևնույն ժամանակ շարունակել եք հայկական ընտանիք մնալ այս ամերիկյան իրականության մեջ, ինչպես է կարողացել պահպանել հայկականությունը այստեղ։ Գիտեք, արդեն երբ որ 40 տարեկան ես եւ 40 տարեկանում գալիս ես, բնակավայրը, տեղը, երկիրը փոխում ես,
Ավելի դժվար է ինտեգրվելը։ Դժվար է ուրիշը դառնալ։ Այն ինչ որ դառնաս, լինելու է կեղծ, լինելու է սուտի, ճիշտը մնալը այն ինչ որ կաս։ Այն ինչ որ կաս, դա է, կարծում եմ, ճիշտը, որովհետև դու ոչինչ չես կարող, դառնալ, արդեն ուշը, դու չես կարող ամերիկացի դառնալ, որովհետև ոնց էլ լինի, հականջդ… Միտեղ երևալու է։ Հականջդ հում է մնալու, հա։ Անիմաստ է, փորձել փոխվել 40 տարեկանից հետո դառնալ ամերիկացի, չէ։ Այսօր, երբ արդեն հայրենիք վերադարձել եք և այլևս ճանապարհն այլևս թե հետ են տանում, այլ հետ են բերում այս դեպքում Ամերիկա, ակտիվ բուրըն ստեղծագործական կյանքով եք ապրում, այնուամենայնիվ կան կերպարներ, դերեր, ֆիլմեր կամ պիեսներ, որոնք որ դեռ չեն իրականացել և դեռ հնարավորություն ունեն տեղ գտնելու ձեր կյանքում։ Ես կարծում եմ, որ դեռ իմ ամենալավ դերը չեմ խաղացել։ Ես կարծում եմ, որ դեռ կխաղամ մի դեր, որը շատ պետք կլինի հայրենիքիս, կամ այն դերով կծառայեմ հայրենիքիս ավելի շատ, քան իմ բոլոր աշխատանքներով։ Ես հույս ունեմ, որ դեռ չեմ խաղացել իմ ամենակարևոր ու լավ դերը։ Բայց գալով կրկին աշխատանքին, ինչ ստեղծագործական փուլում եք հիմա գտնվում Միացյալ Նահանգներում, արդյոք էլի նկարահանումներն են պատճառը և հայրենիք երբեք պլանավորում վերադառնալ։ Հիմա ես նկարահանում եմ ստեղ մի ֆիլմում, որի նկարահանումը սկսել են արդեն, և կա հեռանկար մի ուրիշ այլ սերիալում էլ նկարվելու, հենց վերջացնեմ, անմիջապես գալու եմ Հայաստան։ Շնորհակալ ենք ձեր անցած ճանապարհի համար, բարդ, ծուռ, թե դժվար, այնուամենայնիվ նրա համար, որ դուք կաք մեր իրականության մեջ, ձեր ստեղծած դերերով ու կերպարներով։ Բայց զրույցը դեռ չենք ավարտել, ունենք ևս 4 հարց։ Սկսիր։ Երեք իր, որ միշտ ձեզ հետ բերում եք Հայաստանից։ Չգիտեմ, բրանց բան չկա, որ անպայման ուզում եմ բերեմ, ուղղակի հիմա մտքովս չի անցնում։ Հիմա ինչ կուզեիք Հայաստանից, հենց այս պահին։ Հենց այս պահին, չիր։ Ինչն եք ամենաշատը կարոտում Հայաստանում։ Հայաստան ասելիս ու գալիս այդ առաջին ամենակարևոր բանը։ Կոնկրետ ոչ մի բանը չեմ կարոտում, կարոտում եմ ամեն ինչին, այդ աղմկալից փողոցներին, այդ, չգիտեմ, ես 6-7 տարի հետո, որ եկա առաջ անգամ Հայաստան, քայլում էի փողոցներով, օպերայի մոտ, Աբովյանով, քայլում էի ու նայում էի շենքերի մասին, սաղ իմն է, բայց բվոցը քաղաքի, այնպես օտար էր, հետո կամաց-կամաց ընտելացա բան ու ես կոմպլեքս է, չես հասկանում ինչին ես կարոտում, չես կարա բացատրես, թե ինչին ես կարոտում, ինքդ քեզ, պուլպուլակին ես կարոտում, թե տանդ ես կարոտում, թե չգիտեմ, ամեն ինչին։ Ինչ կմաղթեք հային ու Հայաստանին։ Սեր և սովորելու ունակություն, որ մենք կարողանանք սովորել, հերիքա ինչքան դաստվինք, անընդհատ դաս ենք տալիս, մի քիչ էլ սովորենք։ Չնայած ասա, որ մենք արդեն գիտենք այս հարցի պատասխանն ինչպիսին է լինելու, և այնուամենայնիվ ներքին կողմնացույցը Ամերիկան ցույց է տալիս օվկիանոսից այս կողմ, թե օվկիանոսից այն կողմ։ Այն կողմ։ Մենք գիտենք ձեր պատասխանը։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Դեռ երկար կարող էինք խոսել, ցավոք եթերաժամանակը սահմանաչափ ունի, բայց կարծում եմ մեր հեռուստատեսողները կարողացան այս կարճ ժամանակահատվածում ձեզնից իրենց կարոտը առնել, ավելի մոտենալ ձեզ։ Ես էլ կգնամ Հայաստան, իմ կարոտը կառնեմ։ Շնորհակալ ենք, որ կիսվեցիք ձեր պատմությամբ, թե ինչպիսին էր ճանապարհը օվկիանոսի այս ու այն կողմերում, բայց շնորհակալ ենք, որ միևնույն է, Միացյալ Նահանգները ձեզ համար այն կողմում է։
Կհանդիպենք սիրելի հեռուստադիտողներ։Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։